Թուրքիայում վաղը նախագահական եւ խորհրդարանական ընտրություններ են։ Այնտեղ այսօր լռության օր է։ Նախագահի երկու հիմնական թեկնածուները Ռեջեփ Թայիփ Էրդողանն ու Քեմալ Քılıçdaroğlu-ն վերջին անգամ ելույթ են ունեցել ուրբաթ։ Դիմադիր Քılıçdaroğlu-ն հանդրահավաք է արել, իսկ Էրդողանը հարցազրույց է տվել, վստահեցնելով, թե պատրաստ է հեռանալ իշխանությունից, եթե պարտվի ընտրություններում։ Ով չի հարգում քվեարկության արդյունքները, չի հարգում ազգին, ասել է գործող նախագահը։